Պանդավցյան բարեձե շատ կարճ գլխավոր մենք միշտ ունեցել ենք աշխատելավոշ, չէ՞, երբ կավարտեմ վաղահաղորդում, հետո մենք շփվում ենք։ Բայց դուք դատարանի խոսքից այդ կրթուկից քնիչ դատախազն եք։ Չկա այդպիսի բան։ Բայց այդ դեպքում կենտրոնի դատախազն է ականատես եղել։ Անբարոյական է այդպիսի սուր օրինակը։ Եթե չկա, այդ դեպքում ինչու է դատախազների տեղափոխության հարց քննարկում։ Չի կարող։